Գյումրեցի ցանրորդները պատրաստվում են ապրիլի 22-ից 26-ը Վանաձորում կայանալիք ցանրամարտի Հայաստանի երիտասարդական առաջնությանը։ Գյումրու Յուրի Վարդանյանի անվան ցանրամարտի մարզադպրոցի մարզիչ Վահան Բիջախճանը հույսեր է ակում մի ցաների հետ եւ նշում, որ կայանալիք մրցումերին մտնում են լավագույն մարզավիճակում։ Հավակականի մարզիչների համար մրցաշարը լավ առիթ է գործի մեջ տեսնելու այն ցանրորդներին, որոնք պետք է համալրեն ազգային ներանու շարքերը միջազգային խոշոր ստուգատեսներից առաջ։ Գազնավորվել է Հայաստան ավակայանը հույսեր կարմելա տղանից B2-3-ը կնկերվն Հայաստան ավակագանի մեջ, որը ծի մասնացն աշխարհը Եվրոպայի առաջնություն։ Տարին օլիմպիական է մարզաթրոցից հավակականում ներկայացուցիչ չկա, սակայն Վահան Փիճախչյանը վստահ է, որ արդեն հաջորդ խաղերի ժամանակ բաց կկը լրացնեն։ Հաշվանելա, որ նաև օլիմպիական տարի է։ Ճիշտ է, կարող մարզաթրոցից սա ճուննա, բայց 4 տարի հետո 68-ը մեր մարզադավաճի երախանը մեծ առավելություն ունի Հայաստանը հանդերպես արաշցում եւ անպայման կընդգրկվեն Օլմեգա հավաքականի մեջ։ Վահան Փիճախյանը խոսեց նաեւ ծահասակների եվրոպայի առաջնության եւ հայ ծառրողների ծպասելիքների մասին։ Այս մարտի հանգամանքը, որ մերցակից առաջատար ծառրողների շատերը պատք կթողնեն եվրոպայի առաջնությունը, հայ մարզիկները կարող են ավարով վերադառնալ։ Ինտերվալներ մեր հայ մարզիներ լավագույն, լավ մարզավիճակ ունի։ Միջը կարող է մեդալներ, մեդալներ լավ ավարո վերադառնա Հայաստան։ Վահան പിճաղճյանն իր տեսակետը հայտնեց արկելված տեղամիջոցների հարցի հետ կապված, ըստ նրա վադան գային կազմակերպությունը շատ խիստ է մոտենում եւ կան արկելված տեղամիջոցներ, որոնք անհրաժեշտություն են։ Ասել է, թե օրական 30-ից 35 տոննա ծառաբերվածություն տանող մարզիկների համար դժվար կլինի վերականգնել առանց համապատասխան վերականգնիչների։ Խիստ մոնիտորալ պետք է, որտեղ մարզի սպորտի մեջ մեծ աճուկի հասնելու համար դանես մետ ցանրաբերնություն։ Հակա դոպինգային կազմակերպությունը բանան միշտ ցկտում է իրեն։ Պատկերացնամ հիپر մարզիկների առողջության մասին։ Ես դորից կկերնեմ մեծ ցանրաբերնություն։ Դառույցը մարզիկը պետք է վերահագնվես։ Իսկ այդ վերահագնող որոշտեղ ամճոստերը կդվում է։ Եթե հասկելուց եղան մի շարք հոգնածության կի մեջ դրանից է կարելի եզրակացնել որ մենք չունենք ուրիշ դրեպարատներ նիկու 10 ժամը մարզական աշխում է կամ հասկանալ հետ կերտ սպորտը գեղեցիկ է երբ արտար է մյուս կողմից դժվար է ցայել միջազգային տենդեսներին համտած շպորտելով օգտվել այն հնարավորություններից որոնք քույլ կտան հնարավորինս հաջող ելույթներ ունենալ միջազգային ասպարեզում հապետարությունյան Խանհովանիսյան այսօր